want to underscore that we are very grateful to the people of Armenia, to the government of Armenia, to your ministry, Information Systems Agency Director, and your colleagues for seeing technology's potential to make Armenia's democracy more responsive. I'll be meeting with the Prime Minister later today and look forward to discussing this as well with him. There is real vision here in Armenia around digitization. Եվ մենք տեսնում ենք, որ կառավարության առաջնորդները նվիրում են այն մոտենում այս հարցին, ուզում են իրականացնել այս տեսլական կյանքի կոչել այս տեսլականը, ուզում են շնորհակալություն հայտնել Amazon-ի web ծառայություններին, որ օգնում են Հայաստանին կյանքի կոչել այս տեսլականը ֆորմալ գործընկերության միջոցով, պաշտոնական գործընկերության միջոցով, Amazon web services և Հայաստանի կառավարության միջև 22 թվականին, որպեսզի սկսեն արդիականացնել համակարգը և ավելի լավ պատրաստել Հայաստանի առկա թվայնացված համակարգերը, որպեսզի նրանք դիմակայեն կիբեր հարձակումներին, բնական աղետներին, այլ ճգնաժամերին, նաև որպեսզի կարողանան թվայնացնել հանրային ծառայությունները, պետական ծառայությունները. Մենք տեսնենք, որ նաև ստեղծվել է app, որը կոգնի հայերին, կոգնի օգտվել ծառայություններից, և այս հարթակը կարող է օգնել հայերին այնպիսի բաներ անել, ինչպիսիք են ստանալ վարորդական իրավունք, ստանալ ծննդականի վկայական, մահվան վկայական կամ դիմել ֆինանսական աջակցության, և այս ամենը հնարավոր կլինի այդ հավելվածի միջոցով. Սրանք օրինակներ են, թե ինչպես ավելի թափանցիկ, ավելի ժողովրդավար հաստատությունները կարող են իմաստալի ձևով փոփոխել մարդկանց կյանքը. Այս կարևոր պետական ծառայությունները թվայնացնելը կպահանջի նախ և առաջ անվտանգ և հուսալի թվային համակարգեր, որոնք կարող են դիմակայել կիբեր հարցակումներին, որոնք առավարվում են հստակ կարգավորող կանոններով և հարգում են մարդկանց անձնական կյանքը, անձնական տվյալները։ Ես շատ ուրախ եմ այսօր հայտարարել, որ $5 million նոր ֆինանսավորում է տրամադրվելու, աջակցելու Amazon Web Services-ի և կառավարման հետ համագործակցությունը, նպաստելու, առաջ մղելու թվային վերափոխումը, ենթակառուցվածքը և անպայման ծառայությունները։ Հայաստանի կառավարությունը կնպաստի փորձագիտության զարգացմանը, կբերի նորարար տեխնոլոգիաներ Հայաստանի քաղաքացիների համար, և նույն ժամանակ պաշտպանելով նրանց անձնական տվյալները։ Amazon Web Services-ի պրոֆեսիոնալիզմը կօգնի Հայաստանին արագ զարգանալ և թվայնացնել իրենց համակարգերը և տվյալները, և Amazon Web Services-ի web ծառայությունը կտրամադրի կարևոր վերապատրաստումներ անպայն հաշվարկների ոլորտում, կիբերամտանգության ոլորտում, և կօգնի Հայաստանին կառուցել իր ինքնիշխանությունը և պաշտպանել Հայաստանի ինքնիշխանությունը բոլորից, ովքեր կցանկանան այն նրան վնաս հասցնել, և նաև տրամադրել հուսալի ինֆորմացիա Հայաստանի քաղաքացիներին, նաև կստեղծի մի հիմք կառավարության համար, որ այն օգտագործի ինֆորմացիան իր քաղաքացիների կարիքներին անդրադառնալու համար։ Այս նախաձեռնությունը կարող է բերել ավելի շատ հետաքրքրություն
դրություն դեպի Հայաստան միջազգային բիզնեսների կողմից իհարկե կստեղծի հնարավորը որ կստեղծի նոր աշխատատեղեր կօգնի ընտանիքներին որպեսզի ավելի մեծ գումարներ սկսեն վաստակել եւ այս նախաձեռնությունը կլինի կտրամադրվի Edge հիմնադրամի կողմից որը նպաստում է նորարարություններին ձեռնարկությանը եւ հզորացնում է մասնավոր հատվածը որպեսզի նրանք կարողանան լուծել հիմնական խնդիրները զարգացման ուղի վրա եւ այս գործընկերությունը հենց այն գործընկերություններից մեկն է որին ուզում ենք աջակցել այդ հիմնադրամի միջոցով նաեւ միավորել պետական եւ մասնավոր հատվածները ոլորտները որտեղ նրանք համատեղ կօգտագործեն իրենց գիտելիքները իրենց փորձը հանուն ընդհանուր նպատակի այստեղ արվում է ճիշտ բանը ճիշտ վայրում ճիշտ ժամանակին եւ մենք կարող ենք օգնել Հայաստանին կառուցել արդյունավետ եւ երկարատև ժողովրդավարություն որը ծառայում է իր ժողովրդի նպատակներին շատ շնորհակալ եմ